Բարև ձեզ, հարց ունեմ տալու։ Համեցեք։ Գայանեն եմ, 16 երկրում եմ ապրում, հորդորում եք բոլորին զբաղվել սպորտով։ Քաղաքական չի հարցս։ Տղաս 12 տարեկան է, մասնակցում է աշխարհի առաջնությունի, ես ձեզ մոտ եկել եմ։ Ինչ մարզաձևից։ Գիմնաստիկա, բադուտ ցանկացած, տրամպլին։ Հարցս հետևյալն է, ինչու է, երբ որ երեխան մասնակցում է աշխարհի առաջնության, երկիր է ներկայացնում, դրոշ է բարձրացնում, իհարկե մենք հասանք մինչև եզրափակիչ փուլ, 22 հզոր երկրների մրցակիցների ունենալով հանդերձ, մի խոսքով, բայց ինչու է երեխան մեկնում աշխարհի առաջնության ծնողի ֆինանսական միջոցներով։ Քաղաքականի կազմում, հա։ Այո։ Ոնց կարա տենց բան լինի։ Հենց այդպես է, ասում է, դիմել են բազմաթիվ Դե կենտրոնների։ նայած ինչ մրցաշար է, մենք մրցաշարեր ունենք, որ ֆինանսավորում ենք լրիվ Բայց չէ պետությանը։ որ երեխան երկիր է ներկայացնում։ Մրցաշար։ Երեխան ինքը օլիմպիական մարզաձև է, Չէ, աշխարհի նայած մրցաշար, հա, տեսեք, եթե մրցաշարեր կան, որ հավաքականը որոշում է, մասնակցում է, դա ֆինանսավորվում է, եթե դրանից դուրս է, երևի այլ ֆինանսավորումներ կան։ Գործում է օրինական ֆեդերացիա, գործում է, Եկեք մրցաշարի անունը ասեք կոնկրետ, որ մենք կոնկրետ Բադուտ ցանկացած։ Չէ, չէ, մրցաշար, ինչ մրցաշար։ Աշխարհի առաջնություն։ Աշխարհի առաջնություն ծնողի։ Արձանագրենք հիմա։ Աշխարհի առաջնությունը Հələ մի հատ դիմել են հարցնենք։ բազմաթիվ պետական կառույցների, Վանոյանին մասնավոր հարցնենք։ կառույցների, որտեղ գումարը շատ մեծ է, ինքս բազմազավակ մայր եմ։ Հիմա դա եղել է, թե նոր պտի լինի։ Դա եղել է։ Իմ տղան մասնակցել է անցած տարի նոյեմբերին։ Հիմա Իսպանիա աշխարհի առաջնություն։ Բադուտ աշխարհ Թե մամնամա։ Տրամպլին։ Գիմնաստիկայի դա մի բաժին է, տրամպլին, բադուտ դա մի Հեսա երկու կպարզ, գործիք է։ հեսա կպարզ։ Այս տարի էլի մասնակցել է, հավաքականի կազմում է, հանձնել է բոլոր նորմատիվները։ Ու նոյեմբերին Չինաստան է գնում։ Ու էլի ծնողի ու ծնողի հույսին է, չէ՞ որ ինքը երկիր է ներկայացնում ու դրոշ է բարձրացնում։ Հասկացանք։ Ինչու է ծնողը այդ հարցը Հարգելիս, զբաղվում։ հիմա ես այդ հարցի պատասխանը չունեմ, բայց կարող է պարզվի, օրինակ, երկիրը տանում է 10 հոգի, 10-ից ավել ով ուզում է գա, կարա իրա ֆինանսավորմամբ, այսինքն հազար ու մի հարց կարա լինի, այսինքն կապված է որակավորումից եւ այլնից եւ այլնից, դա այնց չի, որովհետեւ կարան հազար ու մի, ասցի կպարզենք։ Շատ լավ, ես ուղղակի Կպարզենք, խնդրի կպարզենք։ լուծում եմ ուզում, որ ծնողը այդքան ծնողը միջոցներով չլինի դա, որտեղ դա Բայց փոքրիկ գումար չի, Ներողություն եմ խնդրում։ Հիմա օրինակ կարա պարզվի, որ ֆեդերացիան որոշում է, որ հավաքականը պետք է լինի 10 հոգի, բայց այնտեղ ազատ է, մասնակցության հնարավորություն կա, ովքեր ուզում են, իրանք վճարում են եւ ազատ մասնակցում են։ Այսինքն կարա այսպիսի բաներ լինի, կպարզենք եւ քանի դեռ ամբողջական ինֆորմացիան չունեմ, թույլ տվեք չարձագանքեմ։ Հասկացա ես։ Նոր զարգացող է եւ իրան ասում է դեռ ֆինանս չի հատկացվում դրա համար։ Շատ լավ։ Դե կմտածենք, բայց մեր քաղաքականությունը հետեւյալն է, հենց առաջի ցուցանիշները ցույց է տալիս, Ընդհանրապես է, որ արդյունքները որ Ես դա որ գիտեմ, որ արդյունքա ցույց տալիս, պետք է արդյունք։ Դեմ եմ այդ լուծմանը, որտեղ եթե երեխային հասցնում են աշխարհի առաջնության մակարդակի, պետք է նաև գոնե մի մաս որոշակի ֆինանսական լուծում լինի, որ ծնողի վրա չլինի Ես ձեզ այդ ծանր բեռը։ Ես ձեզ հետևյալը խոստանամ, որ մենք կմտածենք, ոչ միայն անհատական չեմ ասում։ Ես բոլոր ծնողների Չէ, չէ, անունից չէ, եմ ասում եմ, մենք պետք է երևի համակարգ ունենանք, այնտեղ որտեղ մենք տեսնենք, որ առաջ երեխան հասել է մարզիկը մի ինչ-որ մակարդակի եւ հաջողության հավանականությունը մեծ է, ինչ որ մի պահից մենք միանանք եւ աջակցենք։ Ես ինչու Կմտածենք։ եմ դա ասում, որտեղ բազմաթիվ երեխաներ Հասկանալի։ Բարև ձեզ, ոնց եք, լավ եք։ Պարոն Փաշինյան, Ես ձեզ հետ եմ, ձեզ շատ սիրում, հարգում եմ, Աստված քո հետ, Հա, իհարկե։ քո թիմի հետ միասին, Աստված հաջողի անցնեք, մենակ ես ենք աղոթում, դուք լավ ալնեք, Աստված առաջ։ Աստված Աստծով, բայց այնուամենայնիվ ընտրողն է որոշում։ Այո, մենք արդեն ընտրել ենք։ Կողմն եմ եղել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ 5 անց ձեզ ենք ընտրում։ Մենք 11 Եվ անց էս ենք էլ վերցրել եմ այդ թալանջիների ձեռից, որ ձեզ դեմ է կրել։ Կկարդաք միայն։ Ամբողջ դաստով վերցրել եմ, որ չբաժան։ Հա, այս Wyoming Star-ն է։ Ասել եմ, որ ձեզ Wyoming Star-ը, որ չգիտեմ որ մարզում է։ Վերցրեք էս ինձ Պետք չի, որ Ես բանից եմ բերել։ Բարև, Մարիկ ջան, բարև։ Իհարկե, իհարկե։ Սա ձեզ եմ բերել, որ Սուրբ Նիկոլի իր բանն է։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բերել եմ, որ լավ զգաք, որ ձեզ օգնի, հաղթեք դուք։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարև ձեզ, ընկեր վարչապետ ջան։ Օ, վայ, բերեք մի հատ էլ նկարվեմ էլի ձեզ։ Վայ, էդ ինչ լավ գլխարկ ես դրել, ես էլ ունեմ։ Փաշինյանը, ես ու Փաշինյանը։ Մի րոպե, մի րոպե։ Հեսա էլ նայեց, քեզ ինչ Ժպիտ։ Վահակ։ Մի հատ է։ Այո, ապրես, ցավդ տանեմ։ Նկարեք էլի։ Փաշինյանից հետ նկարեք։ Սպասի, մի հատ կտաք։ Որ սաղս նկարվենք, տեղ չես ասում։ Հələ մի հատ թաթիկը պաչի, մի հատ թաթիկը։ Փաշինյանին։ Մի հատ երեխոն թխվածք է, թխվածք։ Թխվածք։ Բացեք, ես Թխվածք։ Նկարվում ենք ու դու գնում ես։ Պարոն Փաշինյան, մի բան կասեմ։